Spaß war das dann und war das eine Stunde gelangt. Da war aber gar nicht gar und knell lernt halt gar ein hart noch, da ist halt immer schon nicht die Markt, ne, wollen wir arrange ste karel achten hast da und so noch die man da schon in der Wahl schon ist das hat auch groß wenn ich kam andere Zeit jetzt et bischkakan dimakov himnakan napakastatsan bischkakan aznakatsni haman iran arovya ashnatan isken du misht et esel en kavanabar vor bischkakan kernumero makar koronavirusi բնութմուզի հատկայությունը դրանք տրվում են եւ այդպես էլ պետք է լինի, այսինքն կարելի չկա, որ ես համապարծել եմ իմակը եւ ախնելով ռուսական փողոց քայլել։ Ինչ վերաբերում է դրանց քանակներին, ապա մենք ունենք քանակներ բժշկական հաստատությունների համար 150 000-ից ավելի այս պայթրության պայստավորված, ինչպես նաեւ շուտով գնում են կատարելու, ճիշտ է, գները բարձրացան ամբողջ աշխարհում, նաեւ ունենք հնարավորություն 3 դրամ մասին քննարկել մի գործարարի հետ տեղում արտադրություն կազմակերպել համատեղ, սակայն նորից եմ կրկնում, դրանք հիմնականում բժշկական նշանակության են եւ ավելի շատ պետք է գրի նաեւ այն մարդը, ով որ պոտենցիալ վարակագիր է, որպեսզի ուրիշներին չհարկի իր հազարուց կամ փրշտալուց այդ օթի կաթիլը, այսինքն կաթիլները, որպեսզի դուրս չգան շրջապատ եւ վիրուսը դուրս չգա շրջապատ, հետեւաբար փոչամանում այդ հատուկ հասկաների դիմակների գնումով այդպեսի չզբաղվել հատկապես նաեւ պայստավորումով, եւ երկրորդն էլ այդ դիմակները ունեն կրելու ժամանակ եւ պետքա պարբերաբար փոխել, ես ասում եմ, որ մարտկորելով են դիմակ։ Պան նախարար, Արցախում թե ոչ կորոնավիրուսի հիմքով, այն ամենայնիվ H1N1-ի դասաпроцеսը դադարեցվել, որոշակի քայլեր են ձեռնարկվել։ Տարբերությունը շատ է իրավիճակի Հայաստանի եւ Արցախի, որն է պատճառը, որ Հայաստանը չի գնում այդ քայլերը։ Չի գնում, որ թե այնտեղ է ավելորդ զգուշավորությունը։ Դրան տարբեր բաներ են, ես ուզում եմ առանձին պատասխանեմ, մեր մոտ 3 հատ դիալոգ 4 ու 4 պատասխան չի բացակայություն եղել, կա Հայաստանի որևէ կարիք եւ առանձին չկա դրան դասաпроцеսը դառնալու, ինչ վերաբերում է Արցախի, ես խոսել եմ գործընկերոջ հետ, եղել են դրոցներ, որտեղ որ 50%-ից ավել բացակայություններ են եղել, որոնց մեծ մասը եղել են առողջ երեխաներ իրականում, բայց զգուշավորությունից կամ ավելորդ զգուշավորությունից կրթված չեն ուզացել գալ, բայց ընդեղել է կարգավորվում վիճակը, եւ միայն Ստեփանակերտի որոշ նաև սեզոնն է նպաստում, ընդհանրապես տաք սեզոնը, որ հիվանդությունները նահանջեն եւ ամեն ինչ գտնի իր բնականոն ուղի մեջ։ Այսինքն կարգը ոնց է 50%-ից ավելի պիտի լինի, հա՞։ Զինվորներին տեսակցելու մասը դա ընդհանրապես նախարդյալի միջոցառում է, ոչ միայն զինվորներին, մենք խորհրդենք բոլոր փակ տիպի հաստատություններում ժամանակավորապես սահմանափակել, որպեսզի ոչ միայն կորոնավիրուսը, այլև նաև այլ վարակները չտարածվեն եւ չվերվեն տիպի կարուսներ, զորամասը, նույնը անում ենք որթան տվա արդադարության նախարարին, իրակատարողական հիմնարկների համար, սոցապ նախարարին, ծերանոցների, խնամքի տների եւ մանկատների համար մենք էլ նույնը անելու ենք հետաքրքրությամբ։ Մեկ ճշտում էլ ուղղակի, կարգավորումը ինչպիսին է, պան նախարար, 50%-ից ավելին պիտի լինի, որպեսզի դուք խորուրդ տաք կրթության նախարարությանը դասաпроцеսը դադարեցնեք։ Շնչառական առակներով ավել բացակայությունների դեպքում արդեն զգուշացնող միջոցառումներ են ստեղծվում, կոնկրետ ֆերմերում կարող է միջոցառումներ արվեն, որպեսզի հասկանան, բայց մենք այնպես քվեր չենք ունեցել եւ ես չեմ հասկանում այդ մոլուցքը դասաпроцеսը դարձնելու, եթե մենք ունենք օբյեկտիվ իրականություն, տեսնում ենք այդ քվերը, նաեւ տեսնում ենք բացակա աշակերտների բացակայության պատճառը, այո, կարող է լինի բացակայություն, բայց ոչ առողջական խնդիրներով պայմանավորված։ Ինչու՞ պետք է ամբողջ կրթական համակարգի գործունեությունը խաթարենք կամ վտանգի ենթարկենք, մենք ընդհանրապես շահագրգռված չենք ավել հիվանդ երեխա ունենալով, իսկ պատկերացեք, եթե շահագրգռված լինենք, ուրեմն պետք է հիվանդանոցներում էլ պատրաստ լինեինք, իսկ հասերը արհեստականորեն կամ դիտմամբ շարունակեն, որպեսզի հիվանդները
շատանային, որպեսզի ինչ լինի, չկա նման մտադրություն, կա հակառակ հիվանդությունները կանխարգելելու, զսպելու եւ մեկ նաեւ երկու շաբթից չորեք շաբթի արդեն կատալիկ դիմելության նվազում պոլիկլինիկաներ սուր շնչառական վարակներում եւ այդ պրոցեսը դինամիկան կշարունակվի, կարծում եմ մի երկու շաբթից ընդհանրապես խնդիր չեն ունենա։ Ինչ թե Խորհրդարանը